բացել աչքերաթացեր Ժողովրդական երգը այն է, ինչ որ իմ ժողովրդի դարավոր փիլիսոփայության, կենսամակարդակի ճանապարհը անցել է ամբողջ այդ փոփոխության, մաքրվելու բոլոր այդ տեղատվությունները ժամանակաշրջանի ազդեցության մեջ, այն ամենը, ինչը պահպանվել է, բանավոր կամ գրավոր փոխանցումով, եւ եթե դրա կողքին անուն ազգանուն չկա, պատկանելության կոնկրետ աղբյուր չկա, այդ ժառանգությունը համարվում է ժողովրդական։ Մերի, որ դու փոքր էր, քեզ մերիկ ասում էին, մերիկո, մերիկո։ Հիշեցինք, որ մի հատ մայրոք ենք նվագում, երկում ենք, մեկ, զինչ, երկում ենք, սասնուխորոտ նարեյա, Ուզում եմ, որ երկի ժամանակ, մի քիչ ավելի զուսպ նվագեք, բայց երբ որ միանում է ալիքը, մի քիչ որ ալիքը միանում է ավելի ակտիվ, տողերի ժամանակ ավելի պիանո, մնացածը ակտիվ պարային։ Հանգիստ պարային։ Մանկության հուշերը ընտանիքիս մասին, որ ինձ տեղափոխում են այն մթնոլորտը, ամենաթանկը արժեքավորը, որ մենք ունեինք մեր ընտանիքում, մեր ընտանեկան մթնոլորտն էր։ Երբ մեր ընտանիքում վիշտ կար, մենք երգում էինք, երբ մի թեթև ուրախություն կար, նորից երգում էինք։ Մեր տանը ամեն մեկ ուներ իր բաժին երգը, իր բաժին գործը, իր բաժին պատասխանատվությունը ընտանիքում։ Գիտեի, սա տատիս երգն է, սա պապիս երգն է, սա իմ մեծ քրոջ երգն է, իսկ սա իմ մայրս է երգում, իսկ այս երգը միայն հայրս է երգում։ Եվ պիտի ասեմ, որ հիմա արդեն երբ որ մեր ծնողները չկան, ընտանիքում կարծեմ բացառիկ դեպքերում իմ եղբայրները իրենց թույլ են տվել, երբ որ մի քիչ էլ ուղղակի արդեն գինովցած էին, իրենց թույլ են տվել երգել այն երգերից, որոնք հայրս էր երգում։ Սասնոխորոտ նարեյար, ախ նարեյար, նարեյար, դու ինձ սրտին դուր եք ախ նարեյար, նարեյար, սասնոխորոտ նարեյար, ախ նարեյար, նարեյար, դու ինձ սրտին դուր եք ախ նարեյար, նարեյար, նարե, նարե, նարեյար, իմ խորոնում եմ իջար, նարե, նարե, նարեյար, իմ խորոնում եմ իջար, նարե, նարե, նարեյար, իմ խորոնում եմ իջար, նարե, նարե, նարեյար, իմ խորոնում եմ իջար։ Հայրս մի երգ էր երգում, որ լսել ենք մանկուց, որը որ ուրիշ ոչ մեկից չեմ լսել, երգը Մահոբի Գևորգի երգերից էր, եւ կարծես մտածված ինքը այդ երգը շատ սիրում էր ու միշտ կատարում էր, կարծես որ մեզ լսել տար, այսպես ասեմ, կամ շրջապատին, որովհետեւ ինքը երգ խրատ էր, խրատ խորհուրդ էր կյանքի մասին, մարդու մասին, չարի ու բարու մասին։ Երբ որ Տերը նստեց արդար դատաստան, Ընտեղ կա շարք փողի, ոչ մի բան չկա։ Եզրափակում էր այս տնով, որ ինչ ուզում ենք անենք մեր կյանքում, ինչ էլ անենք, ինչ էլ չանենք, վերջում կա մի տեղ, որտեղ բոլորը հավասար են եւ ոչ մի ուրիշ միջամտություն չի կարող խանգարել կամ ազդել։ Այսպես իմ հոր երգի տպավորությունը սա է։ Եթե ընտանիքում կա ընտանիքի երգ, եթե ընտանիքում ամեն մեկը երգովել են իրար հետ կապված, հնարավոր չէ այդ ընտանիքում իրար օգնելով, իրար ամեն ինչ որ ավանդությամբ մենք հասկանում ենք, որ դա մարդկային է եւ մեր ավանդական է, այդ ամեն ինչը ինքնաբերաբար արդեն անկախ քեզանից ընտանիքում դա պահպանվում է։ Երբ որ կա այդ երգը կարծես այն հենց այն թելը լինի, որ
բոլորին այսպես կապում է շուրջը։ Դա ժողովրդական արվեստի փոխանցման ամենադասական ձևն է։ Կենթանի օրինակով բանավոր փոխանցումով տատը փոխանցում էր որդիներին, որդիները փոխանցում էին իրենց երեխաներին եւ այդպես սերունդների կապը հենց այդ երգով, հենց այդ մշակույթով այդ լինում էր եւ այդ գենետիկ կամուրջը, որ պիտի կառուցվեր, այդ կամուրջը հենց այդ երգով էր լինում։ Ես նարած շեկլիկ տաղեն Աշխար գիտե իմ տերնա Վեր կացացավ ախոսին Բութան նավարում փոսին Բարգարևա երկանքում Ես էլ մի անգամից չեմ հասկացել որն է իմ կոչումը, ինչ երգեր պիտի ես երգեմ, ես էլ մյուսների նման ստանում էի վոկալ կրթություն և երգում էինք արյաներ, համաշխարհային դասականներից, նաև հայկական և մի օր իմ երգի ճանապարհը ուղղակի բարեբախտաբար ինձ տարավ Հայրիկ և Մարո Մուրադյանների տուն, որովհետև մեծ եղբայրս և ինձանից մեծ քույրս արդեն Հայրիկի սիրողական զարթոնք անսամբլում երգում էին և պարում էին։ Ես շատ լավ եմ հիշում այդ օրը, առավոտյան 9:30 ես եղբորս հետ գնացի Հայրիկենց տուն, հետո Մարոն սուրճ առաջարկեց, մի քիչ կողքից ինձ այսպես շատ հետաքրքիր նայելով, ես էլ մի քիչ շատ երևի համարձակ էի, ասեցի, ես կարծում էի, թե ավանդական ընտանիքներում առավոտ շուտ սուրճ չեն խմում։ Այդ իմ հարցից իմ պատասխանից Մարոն շատ անակնկալի եկավ եւ երևի ավելի հետաքրքիր սկսեց ինձ նայել։ Հետո ասեց, ինչ գիտես երգել, դե մի բան երգի։ Ես սկսեցի երգել տատիցս սովորած թակվորագովքը։ Շատ գեղեցիկ երգ է, բայց մենք դա երգում էինք որպես տատիկի երգ։ Թակվոր բարով, հզար բարով, դուն վարդ ես կանաչ տերևով, Աստված քու արևնի բաշխի, Սուրբ կարապետու զորութենով, որ այդ երգը այսպես սկսեցի, Մարոն զարմացած նայեց ինձ, նայեց եղբորս, ասեց, ես ինչ երգ է, ասեցի տատիցս սովորած երգ է, մուշի թակորագով, ասեց դու վաղը կգաս ակունք անսամբլ։ Մտածում եմ, որ նույնիսկ այստեղ երևի Աստծո նախախնամությունը կար, որ ես կոնսերվատորիա չգնացի, որովհետև իմ շատ համակուրսեցիներ, որոնք ավելի փառահեղ ձայն ունեին, քան ես, իրենցից ոչ ոք հիմա չի երգում։ Եվ հետո ուսումնարանում ասում էին, որ եթե ուզում ես երգչուհի դառնալ, բեմում երգել, պիտի քիթդ վիրահատես։ Ես էլ միշտ շատ հպարտ եմ եղել, իմ մշեցի տատի ջառանգած, այսպես կոտրված մի քիչ էլ ծուռ քիթը, միշտ էլ հպարտ եմ եղել եւ ես այդ հանձնաժողովին ասեցի, բայց Հայկանուշ Դանելյանի քիթն էլ փոքր չէր։ Մի քանի ընկերներով առանձնացանք ակունք անսամբլից, ստացանք Հայրիկ Մուրադյանի պատգամը, մեր ուսուցչի, որ այս երգը շատ կարևոր է, իր կյանքի օրինակը, իր նվիրվածության օրինակը մեզ համար պատգամ դարձավ, որ մի քանի ընկերներով փորձենք շարունակել այս գործը։ 10 տարի առաջ Շողակն անսամբլը փորձեցինք ավելի արդեն անկախ մտածողության պայմաններում փորձել մեր մշակույթը ներկայացնել, որովհետև սովետական իշխանությունը շատ պարզ ասում էր
դու իրավունք չունես զարգացնել այդ դպրոցը, դու մենակ պարտիա նվագի, ինչ որ թեմա, չէին թողում, որ ազատ ստեղծագործես։ Մեր հաճախակի շփումները, մեր իրարից սովորելու, իրար փոխանցելու այս ամբողջ այս ընթացքը օգնեց, որ մենք այսօր աշխարհում եթե ընտրում են, չգիտեմ, 20 կամ 30 լավագույն անսամբլ, շողակն անսամբլի մասին բոլորը գիտեն, դրա վկայությունն են մեր բազմաթիվ ձայներիզների, բազմաթիվ մրցանակները եւ ամբողջ աշխարհից հրավերները, ոչ մեկիս նպատակը մեր արժեքը տանել եւ օտարի ոտքերի առաջ փռելը չի։ Բոլորս էլ, երբ որ զրուցում ենք, մենք գիտենք, որ մենք ուղղակի բարոյական իրավունք չունենք այս ժառանգությունը մեր ժողովրդի ոտքերի տակ չլցնելու, որովհետև այս մշակույթի տերը հայ ժողովուրդն է։ Այսօր էթնիկ մշակույթը կայացած պետությունները, որտեղ հատուկ ինստիտուտներ են աշխատում, ինչպես ժողովրդի հոգեբանությունը հզորացնել, որ 50 հատ օլիմպիական չեմպիոն ունենան վաղը, օրինակ, մի 20 հատ 30 հատ այնպիսի երաժիշտներ ունենան, որ ձեռից ձեռք խլեն ամբողջ աշխարհում, այնպիսի ուղեղներ ունենան, որ կարողանան գոնե ինչ ասեմ, ռազմավարական ծրագրեր կարողանան կանխատեսել։ Պարտադիր չի կանգնեն բոլորը Մոկաց Միրզա երգեն, բայց այդ գիտելիքը պիտի ունենան, գիտելիքը շատ կարևոր է։ Ծորենիմ ծանելով ադգուտնիա Ֆանտաստիկ նմուշներ կան կենցաղի հետ կապված աշխատանքային տարբեր պրոցեսների հետ։ Ինչ էին անում։ Անասնաբուծությամբ են զբաղվում, հողագործությամբ են զբաղվում, հետո ինչ պիտի անեին, այդ ամբողջ այդ ցորենը հավաքում էին, ցորենը ցանում էին, հողը հերկում էին, ցորենը ցանում էին, հավաքում էին, կարսում էին, աղում էին, մաքրում էին, չէ, հետո հաց էին թխում, հետո այդ հացը պաշտամունքի էին վերածում։ Բոլոր այդ ընթացիկ փուլերի մասին պահպանված երգային, պարի եւ տեքստային ամբողջ ժառանգություն կա։ Yarım gorani Yare ha Yare lo Yarım gorani Adam der maşutar inkarur geğer Adam der maşutar orot kiteğer Meğrake du jurle ivandide Ինչպես պահպանել են ժառանգությունը, ինչ որ մենք ունենք հիմա։ Բոլոր երկրներում ժողովրդական արվեստը եկամտաբեր չի։ Ես չեմ ասում մեր երկիրը, քանի որ շատ հարուստ երկիր չենք, դրա համար էլ ժողովրդական երգը եկամտաբեր չի։ Ոչ։ Մյուս երկրներում էլ եկամտաբեր չի։ Դրա համար այ հենց այստեղ է պետք ուժեղ պետությունը։ Ուժեղ պետության խնդիրը ինչն է։ Դա պահելը։ Մնացած շուկայական մշակույթը իր գլուխը այսպես թե այնպես պահելու է, հասկանում եք։ Եվ պետք չէ պետական միջոցներն էլ ծառայեցնել խնջույքային կամ չգիտեմ խրախճանքային կամ առօրյական ավելի ուրիշ մշակույթը խթանելու համար։ Պետական միջոցները լավ կլինի կողմնորոշվեն հենց ժողովրդական արվեստի պահպանությանը։ Պսակադիր
Գողտնի կանարկ լարել են Հասարակության մեջ դարձել է, եթե Զենքի, Անդրանիկի կամ Նժդեի անունը չես տալիս, դա հայրենասիրական երգ չի, հայրենասիրություն չկա այդ երգի մեջ, բայց ես այդ կարծիքին չեմ։ Հայրենասիրությունը լավ մարդ լինել է։ Վաղուց լսված կատարված երգ կա, թե հայրենյաց, պսակադիր, գողտնի քնարկ լռել են։ Այնտեղ ավելի շատ արժևորվում է կարծես մեր հերոսների քաջերի արարքները հանգիստ եւ լսողը իսկապես ավելի գնահատում է թե ինչ են արել, ինչ են զոհաբերել, ինչի համար են զոհաբերել թող գան բազմին երկնից գունդ հրեշտակներ Ժողովրդական արվեստ, այսինքն ֆոլկլոր կամ հիմա ասում են էթնիկ արվեստ, տոհմիկ երգ, բազմաթիվ տերմիններ են բերել ջրի երես եւ եթե ամեն ինչ պարզ չէ, հստակ չի ասվում սերունդին, երիտասարդին այսօրվա, ժողովուրդը եւ նույնիսկ ստեղծագործողը իրենք ուղղակի չասեմ տգիտություն, կրթության պակասից ելնելով, մեկը կարող է գիշերը մի բան հորինել, իրեն թվա թե այնքան է սիրում դա, այնքան իրեն հարազատ է, կարծում է թե դա արդեն ժողովրդական երգ է։ Եվ եթե հանկարծ իրեն շրջապատից երկու հոգի էլ այդ երգը սիրեն ու հավանեն, ուրեմն իրենք էլ խնդիր չունեն, դա արդեն ժողովրդական է։ Ժողովրդական երգը մեր ժողովրդական բանահյուսություն կոչված, որ ասում են, դրա մի շերտն է, երգային մասն է։ Այդտեղ հայտնագործություն անելու բան չկա։ Եվ դա այն է, որ դարեր շարունակ բերնբերան փոխանցվելով, հղկվելով, ես միշտ ասենք երեխաների հետ էլ որ աշխատում եմ, ասում եմ, դրանք դարձել են բյուրեղներ։ Իմ ծրացած մոր մոտեր փայլեց նշույլ ուրախության բայց ափսոս որ երազեր Թուրքին ես ասում եմ ինչու ես կոմիտասից երգում Թուրքն ասում է իմ երգն է ասում եմ քոնը չի նայի գրավոր աղբյուրներ կանեց կային կա ինքը ասում է ով երգում է իրենն է ով այդ պարապարում է իրենն է որ երազեր Կարկաչահոս աղբյուրն այնտեղ Կոմիտասի թողաջառանգությունը այն բարձրակետն է դեպի ուր պիտի համեմատել ամեն ինչ Եթե որևէ նմուշի վրա մի քիչ կասկածում ենք դա մաքուր է թե չէ գրագետ է գրառված թե չէ որովհետև դա ժամանակների պատմություն է անցել Եվ ժողովրդական երգի ամենատիպական, ամենաբնորոշ փոխանցելու ձևը բանավոր երգեցողությունն էր Որպես բյուրեղ այն երազեր ցնորամիտ Անուշ քնիկ նա չեր տարել Անուշ հովերն էլ տարուբեր Իմ տատրակի Երբ որ օրինակ ես երգում եմ օրորոցայիններ եւ ասում եմ որ սա օրորոցային երգ է Շատ դժվար է Եվրոպացուն համոզել, որ մի մայր նստել է ինքը միայնակ օրորոցի առաջ եւ այսպիսի նմուշ է ստեղծել, որը ցանկացած համաշխարհային նմուշի առաջ կարող է քննություն բռնել։ Եվ եթե մենք այսօր պատկերացնենք այդ մայրերը, այդ ինչ գենետիկ, այդ ինչ ուժ է, այդ ինչ զորավոր ուժով են ստեղծել այդ երգերը, այդ տիեզերական կապը, որ ունեցել է մայրը, մանուկի առջև, օրորոցի մոտ նստած, ինքը այնքան մոտ է եղել բնությանը Ինքան է ինքը շատ ազնիվ եղել իր բնաշխարի հետ, իր ապրելակերպի հետ, իր առօրյայի հետ, այնքան հաշտ ու խաղաղ, որ այդ ներքին խաղաղությունը եւ այդ ներքին բավարարվածությունը իրեն ուղղակի օգնել են, որ ինքը ինչ-որ հրաշքով
այդ տիեզերական հաղորդակցության ճանապարհին իրեն տեսնի եւ կարողանա երեխային այդ գիտելիքը, այդ ամբողջ տիեզերական գիտելիքը այսպես փռել այդ երեխայի օրորոցի առաջ եւ համոզված եմ, որ նրանց մտքով էլ չի անցել, թե իրենք արձագանք չեն ստանում։ Մեր խնդիրը մոր խնդիրն է։ Եվ եկեք չմոռանանք, որ ինչքան մոր խնդիրն էր ավելի կարևորը, որովհետեւ տղամարդը հիմնականում ավելի շատ դրսում էր։ Եվ հենց այդ արժեքների փոխանցման կարևորությունը մոր վրա էր դրված։ Այսինքն ինչքան մայրը կրթված բնությանը մոտ եւ դրա կարևորությունը հասկացող լիներ, այնքան իր երեխային տալիս էր ճիշտ գիտելիք։ Եկեք նայենք ժողովրդական իմաստությանը, ինչ որ ցանում ենք, այն էլ պիտի հնձենք։ Հիմա ինչու ենք մեղադրում, որ մենք իբր թե ցանել ենք ցորեն, բայց հնձում ենք կակտուսի փուշ։ Չգիտեմ, որտեղ է այդ կամուրջը, այնքան է երևի կոտրվել, այնքան է այդ կամուրջը տարածությունը մեծացել, որ այդ անհասկացողությունը, այդ պարտքի զգացումը, այդ ժառանգած գենետիկ այդ հոգևոր հարստությունը փոխանցելու կարևորությունը ոչ ոք չի ուզում իր վրա դա գիտակցել։ Երթանքի վերին թաղ, օյ, լաչ տնավեր, ես եղնիմ թուբ դու դարի շաղ, օյ, լաչ Ինչպես պահել ավանդությունը, ինչ է խանգարում այսօրվա կայացած և տնտեսապես կայացած երկրին և մշակութապես կայացած և խելացի, ուզում եմ ասել, ցանկացած եվրոպական մակարդակի կրթություն ստացած որևէ երիտասարդի, ինչ որ կատարվում է իր ընտանիքում, փորձի ավանդությունը շարունակել, հարսանիք կա, հսկայական միջոցներ են ծախսվում այդ ամեն ինչի վրա, բայց շքեղ այդ ավանդական ծեսից մնացել է մի սեղանի տեսարանը, մտահոգությունը միայն սեղանն է, ոչ մի իմաստություն չի փորձվում դնել դրա մեջ, և պատրաստ են սեղանի վրա միլիոններ ծախսեն, բայց հրավիրել այդպիսի մի երաժշտություն, որը թվում է թե վերադարձել են այն ժամանակները, որ ժամ 5-ին Բաքվի ռադիոն միացնում էր ամբողջ ազգը և մոլագարի նման վազում էր տուն, որ այդ նստի և վայելի երաժշտություն է։ Արիերթանք սարնիս ասուն, օյ, լաչ տնավեր, ես եղնիմ ծուխ դու դարիսուն, օյ, տո լաչ տնավեր, Ամենամեծ դժվարությունը, երբ որ Թեսային առաջարկում ես, որ ինքը կանաչ ու կարմիր այդ ջապավեններ իր վրա կրի, ինքը դրանից մի տեսակ խուսափում է, որովհետև չի հասկանում, որ ամբողջ այդ կանաչ ու կարմիր էին օծում, չի հասկանում, որ իրեն այդ օրը տիեզերական իմաստության մեջ թագավոր են օծում, և եթե ցանկացած տղա պատկերացնի, որ ինքը կյանքում մի օր իր հարսանիքի օրը ինքը թագավոր է օծվում ամբողջ արարողակարգով, երգերով, ամբողջ ծիսական մասով տեքստերով և այդ սիմվոլներով ինքը թագավոր է ուծվում, ուղղակի միայն տգետը իրեն կզրկի թագավոր օծվելու հնարավորությունից։ Թագվորի մեր դուսելիք է ինչ ինք պիրիրինք է պիրիրինք էլուր մաղողմինք պիրիրինք է պիրիրինք էլուր մաղողմինք պիրիր Թագվորի մեր դուսելիքի վարդրեհանինք պիրի քաղցրու պաղարջովերի արաղի պարջովերի Թագվորի մեր դուսելիք է ինչ պիրիր Դրախտի ծառի խորհուրդը և այդ դրախտի ծառում ամեն մի ժողովրդական իմաստություն օրորոցից սկսած մայրական այդ արմատի տեղը ամեն ինչը իր խորհուրդն ունի
Այդ բոլոր այդ խորհուրդները տեքստերում երգվում են։ Այդ կենաց ծառ ենք ասում, որը նաև հիմա ավելի վերափոխվել է, դարձել է տոնածառ կամ ուրիշ դրախտի ծառ են ասում, չէ՞, կամ այդ գեղեցիկ այդ նռնենիներով եւ խաղողի ճյուղերով այդ կենաց ծառը, որ ամբողջ մանրանկարչության մեջ պահպանված է, եւ եթե ասում ենք հայկական ճարտարապետություն, միանգամից աչքիդ առաջ այդ պատկերներն են գալիս։ Առաջներում հին ժամանակներում, երբ որ մի տղա, մի աղջկա հավանում էր, իրենք ուղղակիորեն իրար հետ շփվելու հնարավորություն չունեին, որովհետև ապրելու օրենքներն էին այդպես, եւ ինքը ընկերոջ միջոցով խնձոր էր ուղարկում իր սիրած աղջկան, որ հավանել էր։ Եվ այդ ամբողջ այդ սովորույթները երկի տեքստերում կա։ Եվ եթե անտեղյակ մեկը երգում է, ինքը չի հասկանում ինչու էր խնձորը ուղարկում այդ աղջկան, ինչ էր ուզում ասել, ինչու է ասում պատուհանից կարմիր խնձոր շարել եմ։ Այդ ինչու էր պատուհանին կարմիր խնձոր դնում։ Ջրիկացի արևն առավ, իմ մուրադը տաշտեն տարավ, բարև է տուր, բարև չարավ, մարենոր սերեն վարավ, բարև է տուր, բարև չարավ, մարենոր սերեն վարավ։ Ժողովրդականություն վայելել նշանակում է ժողովրդական երգ։ Այս հիմա այնպիսի անհեթեթ բաներ են ժողովրդականություն վայելում, բայց դա այս մի կարճ ժամանակի կյանք ունի։ Ուղղակի, չգիտեմ, սարսափելի բան է, այդ կարճ ժամանակի կյանք ունեցող որևէ ծիծաղելի մի նմուշ դնել են դարավոր արժեքի կողքին, որով որ քո ժողովուրդը այսօր աշխարհին տեղն են նստացնում։ Մենք մեր երկրի տերն ենք։ Լավ, բայց այդ երկրի մշակույթի տերն էլ չէ պիտի լինենք։ Լավ, իմ պապերի երկիրը թուրքը խլեց, բայց իմ մշակույթի տերը լինելու իրավունքը ինձանից կարող է խլել։ Էլի մուրադ նստին գյամին, թողորորավ անաքյամին, երթանք խասնինք չուրախ թամար, մեջուղթ մոնվար։ Եթե գիտելիքի մակարդակով ասենք, որ հոգևոր երաժշտությունը օտար բան չէ, դա նույն մեր ամբողջ մշակութային դարավոր հազարամյակների մեղեդիներն են, շատ գրագետ, շատ գեղեցիկ, ինչ ասեմ, փառք ու պատիվ մեր հայ առաքելական եկեղեցուն, մեր հոգևորականներին, որոնք բոլորիցս էլ խելացի էին, որ այդ ամբողջ մեղեդիները վերցրեցին եւ փոխադրեցին շարականների մեջ, մեր հոգևոր երգերի, տաղերի, ինչ ասեմ, մինչև պատարակ։ Հայկական, դասական ասելով հիմա հասկանում են, ասենք, եւ Կոմիտաս, եւ Խաչատրյան, եւ Առնո Բաբաջանյան, Սպենդիարյան, իմ կարծիքով դա մեր շարականներն են, մեր հոգևոր երաժշտության մեջ գոյություն ունեցող այդ 8 ձայնեղանակներն են, իրենց բոլոր կողմերով, իրենց առանձնահատկություններով, ներքին հոգևոր ուժը, որ կար այդ շարականների մեջ, միակ ձևն է, որ ճիշտ մատուցես լսողին եւ լսողը կարծես ինքը անկախ իրենից դառնում է ավելի հավատացյալ։ Սուրբ արազիստ անցանացի մոտ միլրել սիրտիմ աղաչեմս քեզ թող ինձ Տեր արտասվածի մոտ միլրել Տեր զիպանդուխտ եմ ես
գացավոր երկրի Ուղղակի աշխարհագրորեն երկիր կորցնելը դա ավելի երկրորդական է, քան քո հոգևոր մշակութային դաշտը այսօր աշխարհում կորցնես։ Քո հոգևոր դաշտը եթե զիջեցիր, դու անվերադարձ քո տեղը կորցնում ես։ Ես հավատում եմ, մի օր այնպիսի երիտասարդություն կմեծանա, եւ այնպիսի գիտակցական ասեմ, թե նախաքնամության ասեմ, թե բնազդային իրենց այդ զգացողությամբ, իրենց տեսակը պահելու, կարևորելու գիտելիքով, այդ մակարդակով վեր կհանի այս հսկայական ժառանգությունը, որը իրեն այնպիսի թևեր կտա եւ այնպիսի զարթոնք կապահովի, որովհետեւ այդ զարթոնքի արդյունքն էլ մենք տեսանք, մեր սերունդը տեսանք։ Կարմիր իրեսերուն կաթան, գոլե հոյնար, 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 գոլե նիլիր կայնիրի դուր, գոլե հոյնար, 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 բաժնի բարակ խանճարի բուր, Գոլե հոյնար, հոյնար